Բլեզ Պասկալը ֆրանսիացի հայտնի մաթեմատիկոս, ֆիզիկոս, փիլիսոփա էր։ Նա ծնվել է 1623 թվականին Ֆրանսիայում։ Դեռ փոքր տարիքում նա շատ խելացի էր, հետաքրքրվում էր գիտությամբ։ Երիտասարդ տարիքում ստեղծեց առաջին մեխանիկական հաշվիչը, մեքենաներից մեկը, որը օգնում էր արագ հաշվել թվերը։ Պասկալը մեծ ներդրում ունեցավ մաթեմատիկայում։ Նա զարգացրեց հավանականությունը տեսանյութ և հայտնի դարձավ Պասկալի եռանկյունով։ Ֆիզիկայում ուսումնասիրեց օդի ճնշումը ու հեղուկների հատկությունները։ Ճնշման միավորը՝ Պասկալ, պա, կոչվում է նրա անունով։ Բացի գիտությունից նա գրել է նաև փիլիսոփայական մտքեր՝ հավատքի և կյանքի մասին։ Պասկալը մահացավ 1662 թվականին, բայց նրա աշխատանքները մինչև այսօր կարևոր է գիտության մեջ։